Orchidea Doamne Clarice. Ինչտեղ է դալիջում գտնվում այն անձինք, որքեր որքեր լոկտի չեն կանգնում, այսինքն դատարանին չեն հարգում, դուրս հրավիրը քնդրեմ։ Ոգին էին, որ պստած գնացին, դուրս եկեք դալիջից։ Առակացրեք։ Լավ, մեկ անգամ եւս դատարանը գալիս է, ոգի կանգնեք, տեսեք ով չի արգում դատարանը։ Դուրս եկեք, արագ, հակառակ դեպքում ընդհանրապես դալիճը բոլորին ազատեմ դուրս ուղարկեմ։ Դալիճը ազատեք բոլորին, այդ հայտարարության միջով, բոլորը դուրս գան։ Հետևորդներ, մի երկու խոսքով ներկայացնեմ, ինչ տեղի ունեցավ։ Այդ Աբստամբ Էդվարդ Գրիգորյանի միջնորդություններ քննելու դատարանը, սակայն այս պահին դատավորը ընդմիջում հայտարարեց դատական նիստի մասնակիցներին, դատավորը կտավոր ոտքի չեն կանգնել, այդ պատճառով նիստը ընդմիջեց դուրս հրավիրելով դատական նիստի մասնակիցներին։ Հասկացա, լրագրողի իրավունք չունի ստեղ։ Միր Վարդյան, Արաջան, Միր Վարդյան, ժողովուրդ, Միր Վարդյան, կարող եք ինձ լսել, մի րոպե։ Ես իհարկե ղեկավարն եմ, եթե ստեղ եմ հարցերն ուղեք ինձ, դի այդ գործ չունեք։ Մեկ Վարդյան, խնդրում եմ, կլսեք ինձ բոլորդ։ Հանդրում մի Վարդյան բոլորը թանգի, քանի որ նիստերի դահալիճում դատավորը ստեղ չի գտնում, բոլորի դուրս եմ հրավրում, երբ որ դատական նիստը կբացվի, նորից ձեզ կթուլ կտանք մոտ։ Բացի այդ դատանը բոլորը օրենքն ա դա, կարգն ա դա, դատավորի դատավորը թե ձեզ ինչ ասեմ, դատավորը կլսեք ինձ, լսում եմ, երբ որ դատական նիստերի դալիճը, դատական նիստ չկա, խնդրում եմ բոլորը դուրս եկեք, լավ, հարգելիս, դուք մենք ենք ստեղ կարգը պահպանում, մենք խաղ չենք խաղում, սա խաղադաշտ չի, ես դատավորի ասացի համար չեմ եկել ստեղ, այս պահին իմ աստեղ կանգնած, որ ձեզ ասում եմ դուրս եկեք։ Բայց դատավորն աստեղ որոշողը, ես եկել եմ, եթե դատը սկսվի բացելու է, դուրս ներս մտնեք։ Հարգելիս, երբ որ դատը խնդրում եմ, կարճեք լուծումը, դատը սկսվելու պահին, դատը երբ որ սկսվի, մենք ձեզ թույլ կտանք կմտնենք, քանի որ դատական նիստերի դալիճը դատավորը, տեսեք, այդ դուք ասացիք, հարգելիս, լսեք մեզ, սարակ մեզ, այսինքն ոչ ոնն է, սարը դվանարը կակեք, դուրս, դուրս կակեք, մենք չենք կոչում զգում, նիշ չկա ես դալիճում, դուրս եկեք, ժողով, հարգելիս, մենք մեր աշխատանքը, հա դուք մեր աշխատանքը, բայց դուք չեք որոշողը, հարգելիս, նիստերի դալիճում, մենք ենք որոշում, համաձայն չես, որ դուք չեք որոշում, մենք ենք որոշում, եթե հիմա նիշ չկա, դատավորը ասեց, ազատեք դալիճը, հարգելիս, հիմա նիշ դատավոր չկա, հարտուղար չկա,
դուր ինչ անց գուած մենք կարող ենք այս բանի համար դուք ձեր իրավունքն այո դիտարանը դատական նիստի դատարանը դատական միայն դատապարտության համաձայնության դատական որոշում ինձ ասացի որ ես համաձայնի չես դա ես չողը դուք դատարանը չէ ես քույր դատարանը դույլովել եմ որոշի պաշտպանությունը դե դեպի բանը ու չուտ եք դիտարանը դատավորն Հաշանին չեք գնացել, որ ծանկացած իշոր պահնեն տարեք ձեզ դուրկվածուն են, ամբոշ հաշտեն են։ Հիմա մեր կրնեմ, հիմա ես որոշեմ, ու տա թե չէ, բացի սամենը որ կարել է, ու մայ մի ես ես բարետ ուղում են պորձեք, երկերով հա Հիմա կտնեմ եվ ես խորուրդ տվեցինք, աշտապեք դսետ ու խորուրդ է։